Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներին, որովհետև այս քննարկման ընթացքում նրանք շատ հարցերի պատասխանը տվեցին եւ եզրափակիչ ելույթում ես հնարավորություն ունեմ կոնկրետանալ հարցերի կոնկրետ շրջանակի վրա, բայց կարծում եմ, որ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պիտի տեսնեն, որ ամեն բառ, որ մենք ասել ենք նախընտրական քարոզարշավի ընթացքում, այդ բառերը կյանքում ստանալու են իրենց կոնկրետ արտահայտությունը։ Ինչ վերաբերվում է տեղի ունեցածին, ես ուզում եմ անդրադառնալ պարոն Կոնջորյանի ելույթին, դիրքավորվելու եւ խրամատավորվելու հետ կապված, պարոն Կոնջորյան ոչ մի անակնկալ չկա, որովհետեւ այն ժամանակ, երբ Հայաստան Դաշինքի ղեկավարը հայտարարում էր, որ իրենք խորհրդանում մանդատները վերցնելու են, հայտարարել է բառացիորեն հետեւյալը. արդարացնելու համար իրենց խորհրդարան գալը, մեջբերում եմ, նա ասում է, Սեյրան Օհանյանը մի այսպիսի հետաքրքիր օրինակ բերեց, մարտական գործողությունների ժամանակ, երբ խնդիրը չի լուծվում, բայց դու վերցնում ես խրամատներ, այդ խրամատները ոչ թե պետք է պահես, այլ ամրացնես հետագա գրոհի համար։ Բայց ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր գրոհի մտադրություններ ունեն, բանախոսներից մեկի այլաբանությամբ, երբ որ ստանում են քաղաքական հակահարվածներ, պիտի հասկանան, որ գրոհի երազանքը իրենց մտքերից պետք է դուրս բերեն եւ սա կարծում եմ այլևս բոլորի համար տեսանելի եւ հստակ իրողություն է։ Ընդհանուր առմամբ այստեղ փորձ արվեց վիճարկել, թե ընտրությունների արդյունքներով արդյոք ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվել է, թե չի հաղթահարվել։ Այո, ընտրությունների արդյունքներով ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվել է, եւ ես ուզում եմ ասել, որ մենք մեծ հաշվով ներքին մարտահրավեր չենք էլ ունեցել։ Այո, մենք դա ասել ենք ներքաղաքական ճգնաժամ, բայց մենք ներքին խնդիր չենք ունեցել ու այսօր էլ չունենք եւ չենք էլ ունենալու։ Եվ այն մարդիկ, ովքեր վիճարկում են ներքաղաքական ճգնաժամը հաղթահարված է թե ոչ, նրանք արտաքին ճգնաժամերի հույս ունեն, որի ֆոնին, ինչպես ճիշտ նկատվեց, փորձեն ներքաղաքական գրոհներ կազմակերպել, այնպիսի գրոհ, ինչպիսին փորձ են արել կազմակերպել նոյեմբերի 9-ին, 10-ին։ Եվ ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել, որ արդեն երկրորդ անգամ մենք տեսնում ենք, երրորդ անգամ, մի անգամ հիշում եք մեկը կար, ասում էր, որ ես լինեի Ալիևի տեղը կհարձակվեի, հետո ոչ բարով բախտի բերմամբ մեր խորհրդանում, մեր ցուցակով խորհրդանում հայտնված մեկը դրոշակ էր բարձրացնում, ի ցույց դնելով, թե որտեղից կարող է գործի ադրբեջանական զինուժը, հետո էլի ոչ բարով, որպես էլի իմ քայլը ցուցակով խորհրդանում հայտնված մեկը ուրիշ տեղից էր դրոշ ցույց տալիս, թե էլ որտեղ Հայաստանը խոցելի տեղեր ունի։ Եվ ես կարծում եմ, որ մենք սա պետք է շատ հստակ արձանագրենք, եթե ռազմական այս տերմինաբանությամբ են ոմանք հարաբերվում, ուրեմն մենք պետք է, եթե իրանց համար սա խրամատ է, եթե իրենց համար խրամատավորվել են, ուրեմն մենք պետք է արձանագրենք, որ մեր թիկունքում
դիվերսիոն առաջապահ խմբակներ են գործում եւ անհրաժեշտության դեպքում այո պետքա ըստ այդմ այդ գործողությունները կասեցվի։ Մեկն էլ եկել է ասում է չգիտենք Սյունիքը կտրված է թե ոչ։ Բա ձեզ ներկայացնում եք որպես Սյունիքի ամենաբան ներկայացուցիչներ, այսինքն դժվար է նիստից գալուց առաջ մի հատ զանգել, իմանալ, տեղեկանալ։ Դե տեսնում եք, որ դուք կապ չունեք, որ մենք ենք Սյունիքի մասին ձեզ տեղեկություն տալու եւ ստանալու բանը, աղբյուրը։ Դուք ինչ կապ ունեք ընդհանրապես Սյունիքի ժողովրդի հետ, որ ուզում եք ներկայանայիք բան, որպես Սյունիքի Դոն Կարլիոնեներ, հիմա մեկը փախել է Անտարկտիդա, ինչի Անտարկտիդա, որովհետև այնտեղ Ինտերպոլի բան չկա, գրասենյակ չկա, մյուսն էլ, որ իրան փորձում էր ներկայացնել որպես բան, նորորյա Մուհամեդ Ալի, Ես սպասում եմ, որ այսօր Նագոնի ազգային ժողով կգա Վաշակիսկա կուպիլա բիվիսկաս գրությամբ շապիկով։ Հարգելի գործընկերներ, փորձ է արվում ներկայացնել, թե Հայաստանի կառավարությունը ժողովրդի թիկունքում որևէ բան է արել։ Ես ուզում եմ այս հարցը մեկ ընդմիշտ փակել եւ ձեր ուշադրությանը հրավիրել հետեւյալը։ Դեկտեմբերի 19-ին ես ուղերձով եմ հանդես եկել եւ խոսել եմ Գորիս Կապան հատվածում խնդիրների մասին, ասել եմ, որ այդտեղ մենք խնդիր ունենք եւ ըստ էության ասել եմ հետագայում, որ մենք այո քաղաքական որոշում ենք կայացրել Եվ ես ամբողջությամբ այդ որոշման պատասխանատվությունը կրում եմ եւ ես ասել եմ, որ մեջբերում եմ դեկտեմբերի 19-ի իմ ուղերձից։ Այսօր արդեն Ռուսաստանի սահմանապահ զորքեր եւ այլ ուժեր լիարժեք ներկայացված են Սյունիքում, խոսքը Գորիս, Որոտան, Շուռնուղ հատվածի մասին է, եւ սա անվտանգային առումով բոլորովին նոր իրավիճակ է։ Իհարկե այս ամենի արդյունքում կարող են ծագել տրանսպորտային լոգիստիկ բարդություններ, մեր որոշ ճանապարհների անխափան գործունեությունը կարող է դժվարանալ, բայց դրանք լուծելի են եւ դրանց ուղղությամբ մենք ջանքեր ենք գործադրում, այդ թվում եռակողմ փաստաթուղթ ունենալու միջոցով։ Սա ես եթերում եմ հայտարարել։ Հիմա հարց դուք կհարցրեք, մենք արդյունքում ունեցանք եռակողմ փաստաթուղթ, ոչ չունեցանք եռակողմ փաստաթուղթ։ Փոխարենը Պաշտպանության նախարարությունը դեկտեմբերի 19-ին 2020 թվականի հայտարարություն տարածեց, որտեղ ասում է Սյունիքի մարզի Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը որոշ տեղերում անցնում է վիճարկելի տարածքով։ Համաձայն ձեռք բերված պայմանավորվածության Գորիս Դավիթբեկ ճանապարհային հատվածում երթևեկության անխափան կազմակերպման նկատառումով տեղակայվում են ռուս սահմանապահ ուժեր։ Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետր երկարությամբ հատվածի անվտանգությունը, որն անցնում է վիճարկելի տարածքով, կապահովի ռուս սահմանապահների միջոցով։ Շփման գծի մի կողմում կտեղակայվեն ՀՀ սահմանապահ զորքեր Հայաստանի կողմից, Ադրբեջանի սահմանապահ զորքեր Ադրբեջանի կողմից։ Նշված ճանապարհահատվածի անվտանգությունն ապահովելու նպատակով ձեռնարկվելու են անհրաժեշտ համալիր միջոցառումներ։ Առաջիկա օրերին կտրվեն հավելյալ պարզաբանումներ։ Այս թեմայի հետ կապված ես հանել եմ։ Այս ամբիոնից փոխվարչապետ Ավինյանն պատասխանը Պաշտպանության նախարարն մի քանի անգամ հայտարարություն արել, տեղի ունեցածի հանգամանքների վերաբերյալ մենք տվել ենք ամբողջական տեղեկատվություն։ Չենք տվել տեղեկատվություն միայն այն հատվածների մասին, որոնք կարող էին հավելյալ ռիսկեր առաջացնել մեր ազգային անվտանգության հետ, այդ թվում այսօրվա նման իրավիճակից խուսափելու համար։ Նախ ինչա տեղի ունեցել։ Ուզում եմ հետևյալը նաև ասեմ։ Հիմա այս, որ գրել ենք վիճարկելի, այդ վիճարկելին մենք ենք դարձրել վիճարկելի, հարգելի գործընկերներ։ Էլի պիտի հիշեմ, ինչքան էլ դա տհաճ լինի։
վարչատարածքային բաժանման մասին օրենքը։ Բայց եթե այդ օրենքն մի կողմ դնենք, դուք գիտեք, որ 2010 թվականից եղել է հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի նախագիծ։ Հիմա էլի 2-3 անգամ ասել եմ, ես գուցե լավ չեմ միտքը ներկայացրել, բայց ոչ մի մեկնաբանություն չի արժանացել։ Հիմա ասում են, վա, այդ ինչ բան, այդ ինչ անկլավների հարց է բարձանում, այդ ինչ Տիգրանաշենի հարց է բարձանում։ Պատասխանեք, ինչի հյուսիս-հարավ ճանապարհը նախագծելիս, այդ ճանապարհը երասխով չի շարունակվել Տիգրանաշեն, հետո Զանգակատուն։ Պատասխանեք, ինչի։ Որովհետև այդ հարցերը մենք չենք բերել օրակարգ։ Ես նախընտրական քարոզարշավի ընթացքում 99 թվականի փաստաթղթեր եմ կարդացել 99 թվականի, որտեղ էս ամեն ինչ եղել է։ Բա որ դուք հյուսիս-հարավի նախագիծը կազմում էիք, ինչի հյուսիս-հարավ ճանապարհը չէր անցնում Որոտան շուրնուխ հատվածով։ Այլ նախագծված է այնպես, որ պետք է թունելներ կառուցվեն, որը նախագիծը 2, չգիտեմ ինչ-որ մի տոկոսով թանկացնում է, շատ, եւ տեխնիկապես եւ ֆինանսապես։ Բա ինչի չեք տարել նախագծել այդ կողմով։ Մենք ենք վիճարկելի դարձրել, ոչ։ Հիմա ինչ է տեղի ունեցել։ Տեղի է ունեցել հետևյալը, որ այն հատվածներում, որոնք երկու այդպիսի 2-3-21 կիլոմետրանոց հատվածի մասին է խոսքը, որը խորհրդային միության քարտեզներով, խորհրդային Հայաստանի տարածքից, խորհրդային միության քարտեզներով, խորհրդային Հայաստանի տարածքից դուրս է եղել, այդ տեղերում եկել են ադրբեջանցիները փակել են, որպես պատճառ բերելով, թե գիշերը, նախորդ գիշեր միջադեպ է տեղի ունեցել եւ հայկական կողմից մարդիկ են մտել եւ դանակահարել են ադրբեջանցի սահմանապահներին։ Մենք պաշտոնապես ասում ենք, որ այդ տեղեկությունը դանակահարության վերաբերյալ իրականության չի համապատասխանում եւ կոչ ենք անում, եթե ադրբեջանական կողմը այդպիսի տեղեկություն հիմնավորումներ ունի, որ այդպիսի բան եղել է, կոչ ենք անում, որ փոխանցեն մեզ, որպեսզի մենք էլ հետաքննենք, հասկանանք, թե ինչ է։ Բայց այն ինչ տեղի է ունեցել, հակասում է, ինչպես գրված է Պաշտպանության նախարարության 2020 թվականի դեկտեմբերի 19-ի հայտարարության մեջ պայմանավորվածությանը, որը ձեռք է բերվել Հայաստանի եւ Ռուսաստանի միջև եւ ամրագրվել է այդ պայմանավորվածությունը։ Էլի եմ ասում, դա երակոմ հայտարարություն, ինչի պատրաստման մասին ես ասել եմ, չի ստորագրվել։ Սա է ամբողջ խնդիրը եւ մենք, բայց դուք գիտեք, որ մենք նաեւ անկախ այս իրավիճակներից դեռ 2019 թվականից եւ առավել եւս 2021 թվականին շատ ակտիվ աշխատանքներ ենք անում, այնտեղ կա այլ ճանապարհ, մասնավորապես Կապան Աղվանի ճանապարհը, որը մեծ տեմպերով ասֆալտապատվում է, նորմալ գրունտային ճանապարհ կա, ես նկատի ունեմ Սյունիքի մարզը իհարկե Հայաստանից կտրված չէ։ Եվ մենք անկախ այս իրավիճակներից մենք այնպես ենք պլանավորել մեր աշխատանքները, կանխատեսել ենք, որ այսպիսի իրավիճակներ կարող են լինել, եւ այնպես ենք պայմանավորվել, որ տրանսպորտային երթևեկությունը կարգավորենք եւ երաշխավորենք եւ այդ աշխատանքները կշարունակվեն։ Ռազմավարական առումով իհարկե հյուսիս-հարավ ճանապարհի կառուցումն է լուծելու այդ հարցը, բայց ոչ ամբողջապես, նաեւ Շուրնուխ եւ Որոտան համայնքների ճանապարհների լավարկման հետ կապված աշխատանք է սկսված, որը հիմա մենք կարագացնենք պարզապես։ Հիմա էլի այստեղ երեկվա ելույթներում փորձ է արվում, բանասխոսներից մեկը ասեց, որ մեր ժողովրդի զգոնությունը բթացնելով իբր ամեն ինչ լավ է։ Այս կառավարությունը այս ամբիոնից ելույթներ է ունենում։ Մեր գործընկերները լավ չեն կամ գուցե չեն լսել կամ լավ չեն ընկալել, ընդհակառակը։ Մենք ասում ենք եւ ահազանգում ենք, որ մեր
երկրի առաջ լրջագույն մարտահրավերներ կան եւ նաեւ այդ մարտահրավերների միասնական սպասարկման նպատակով է որ մենք արդեն ընտրություններից հետո քանի անգամ ընդդիմության մեր գործընկերներին կոչ ենք անում կառուցողական դաշտում միասին աշխատել որպեսզի մենք միասնաբար դիմակայենք մարտահրավերներին Այո, մենք լրջագույն մարտահրավերների առաջ ենք կանգնած եւ այդ մարտահրավերները ոչ միայն չենք պատրաստվում թաքցնել, երբեք չենք թաքցրել։ Եվ մենք այո միասնաբար պարտավոր ենք։ Ես իմ ելույթում էլ ասացի, այն իրավիճակում, որում մենք հայտնվել ենք, մի քանի սցենար կա։ Փախչել պատասխանատվությունից Ուժ կիրառել կամ դիմել միջնորդների ներքին հանրությանը համախմբելու համար։ Մենք այդ երեք ճանապարհներից ոչ մեկով չենք գնացել, մենք մեր ժողովրդին ենք դիմել։ Եվ մեր ժողովուրդը մեզ լիազորել է, տվել է մանդատ, պատվիրել է գնալ եւ այս հարցերով զբաղվել, եւ մենք պարտավոր ենք դա անել։ Մենք չենք պատրաստվում փախչել պատասխանատվությունից։ Սա ամենակարևոր արձանագրումն է։ Եվ մենք Բոլորին կոչ ենք անում, մենք արտախորհրդարանական ուժերի հետ ենք համագործակցության ֆորմատներ ձևավորում, առավել ևս խորհրդարանական ուժերին մենք ասում ենք կա խնդիր, այդ խնդիրը ընդհանուր է, եկեք մասնակցեք այդ խնդրի լուծմանը։ Իրենք մեզ ասում են մենք խնդիրները թաքցնում ենք եւ փորձում են իմ կարծիքով շատ լուրջ մեթոդաբանական սխալներով հանդես գալ։ Որն է այդ մեթոդաբանական սխալը։ Նրանք այս կառավարության այս ծրագրի քննարկման ընթացքում ըստ էության այս ամբիոնից ասին են ինչ որ ասել են 7 ամիս ու վերջում էլի դիմում են հանրությանը եւ նույնիսկ այսպեսի շեշտադրում են ինչում ասում է դե հանրությունը գուցե այդքան էլ լավ տեղեկացված չի հարգելիներս եղել է ժամանակ որ մեր կառավարությունը ընդհանրապես լռել է ոչ մի բան չի ասել ձեր բոլոր հերոստալիքներով բոլոր հնարավոր մեթոդներով ինչ ասեք, ինչ սուտ աս, ոչ միայն տեղեկացված է ճշմարտության մասին, այլև բոլոր հնարավոր ստերը ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր լրատվական ալիքներով տարածել եք։ Հանրությունը էլ ավել բան, մեր գիտեք իրանք ինչի, որ ասելիքի ճգնաժամը ինչից է, որտեղ իրանք ինչ հնարավոր է ասել, ճիշտ սուտ ասել են, իրանք նոր ասելիք չեն կարողանում ձևակերպել եւ խնդրեմը առաջանում է այդտեղից եւ ելի անդրադառնում են թեմաների որոնց բազմիցս անդրադարձել են եւ որոնց մենք նույնպես բազմիցս անդրադարձել ենք բայց ես չեմ էլ խորշում այսօր եկել են ասում են վայ բա Ադրբեջանից տեսեք ինչ հայտարարություններ է հնչում Ադրբեջանի նախագահ ինչ հայտարարություններ է անում Ադրբեջանի նախագահ նորա հայտարարություններ անում Ադրբեջանի նախագահի հայտարարությունների վեկտորի եւ բովանդակության մեջ որևէ նորություն կա Այդ հայտարարությունները 2012, 13, 14, 15, 16 թվին չեն եղել են այդ հայտարարությունները Բայց ես էլի ուզում եմ իմ համոզմունքը ասել որ նաեւ Ադրբեջանից հնչող հայտարարությունները Մեր առաջ քաշած տարածաշրջանային խաղաղության օրակարգին հարվածելու եւ մեզ տարածաշրջանային խաղաղության օրակարգից շեղելու նպատակ ունեն։ Հարգելի գործընկերներ, այո, հեշտ չի, մենք իրար հետ, որ խոսում ենք, ասում ենք, մենք դժոխքի միջով ենք անցել։ Մեզ պինդ նյարդեր են պետք։ Մեզ շատ պինդ նյարդեր են պետք։ Մենք չպետք է հույս ունենանք, որ մի օրում, մի ժամում, 6 ամսում, 7 ամսում մեզ հաջողվելու է ստեղծել լիարժեք կայուն միջավայր։ Դրա համար էլ կառավարության ծրագրում գրած է, որ առաջնային խնդիրը Հայաստանի եւ Արցախի շուրջ առաջնային խնդիրը իրավիճակը կայունացնելն է։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է ահազանգ մարտահրավերների մասին։ Եվ այստեղ ամեն ինչին միջադեպերին որևէ բանին չհավասարակշռված որևէ ռեակցիա պարզապես անթույլատրելի այո մեզ ամուր նյարդեր են պետք եւ մենք պետք է հստակ գնանք մեր առաջադրած
խաղաղության օրակարգով։ Որովհետև նաև սադրանքները արվում են Հայաստանի ներսում այդ օրակարգի նկատմամբ դիմադրություն ձևավորելու եւ Հայաստանին այլ սադրանքների մեջ ներքաշելու համար։ Սա իրակի չի նշանակում, թե մենք մեր զգոնությունը պետք է թուլացնենք, բայց մենք մեր ռազմավարական գծից պետք է չշեղվենք։ Այո, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պահպանելու, պաշտպանելու բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկելով, բայց մենք պետք է հստակ արձանագրենք, որ մենք առաջ ենք գնում խաղաղության օրակարգով։ Այո, մենք հստակ պետք է արձանագրենք, որ մենք մեր զինված ուժերը բարեփոխում ենք ոչ թե տարածքներ նվաճելու, այլ ինչպես խաղաղացել ցանկացած պետություն իր ինքնիշխան տարածքը պաշտպանելու համար։ Մենք ագրեսիվ մտադրություններ չունենք մեր տարածաշրջանի որևէ պետության հանդեպ, եւ մենք սա հստակ պետք է արձանագրենք։ Ընդ որում ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել հետևյալ փաստի։ Ի սկզբանե փորձ էր անում, եւ սա մեթոդաբանական շատ կարևոր նրբություն է իրավիճակը խորության մեջ հասկանալու համար։ Եթե ուշադրություն դարձրել եք, ի սկզբանե նաև այսօր այս դահլիճում ներկա որոշ ուժերի միջոցով փորձ էր արվում տպավորություն ստեղծել, թե դեմարկացիան, դելիմիտացիան Հայաստանին պարտադրվող օրակարգ է։ Դավաճանական օրակարգ։ Երբ որ մենք հետևողական հստակ ասենք, որ մենք գնում ենք այդ օրակարգին եւ մենք ենք շահագրգռված այդ օրակարգով, չեք նկատել, որ այլևս Բաքվից չեն հնչում հայտարարություններ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին։ Ընդհակառակը փորձ արվում այդ օրակարգից դուրս բերել այդ հարցը։ Ես ուզում եմ այս ներքին կապերը մեր թիկունքում գործող փոքրիկ, իհարկե ես չեմ կարծում, այդ ասողները հասկանում են իրենք ինչ են ասում։ Որովհետև ինչպես ժամանակին եկել ենք, որ մենք թղթի վրա գրենք տանք իրանք կարդան, իսկ մենք այդպիսի հետո պարզվեց, որ այստեղ տենց գործելակերպ չկա, հիասթափվեցինք, գնացին։ Բայց ես ուզում եմ այս ներքին կապեր, այս տրամաբանությունները մենք շատ հստակ արձանագրենք, մենք չպետք է շեղվենք մի միլիմետր, որովհետև մեր վրա դրված է պատմական պատասխանատվություն։ Մեր երկրի առաջ կանգնած մարտահրավերները այսօր ավելին են, քան կարելի է այս ամբիոնից ասել։ Եվ 2018 թվականից է այդպես եղել, այսօր եկել են, ասում են բանակցային գործընթացը ձախողել է, ես չեմ հոգնելու, կներեք, ձեզնից ներողություն եմ խնդրում, որովհետև ձեր ներկայությամբ երևի արդեն 50-րդ անգամ եմ ասում։ Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբիոնից ասել է հետևյալը. բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի հստակ կարելի է ասել, որ այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է, որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեզ համար։ Այս մարդիկ եկել են ասում են դուք բանակցային գործընթաց եք ձախողել։ Դե եկեք պատասխան տվեք։ Թե ոնց եք բանակցային գործընթացը տարել 10 քանի տարի, որ հնարավորություն եք տվել Ադրբեջանին գալ սեղանի շուրջ նստել, ձեռը խփել սեղանին եւ անընդունելի եւ անիրատեսական պահանջ ձևակերպել։ Բայց սա ինչի արդյունք է։ Պատասխան տվեք։ Այն մեկը կար շիշը պատիներ խփում, սրանք շշի վրա ինչ որ կենտրոնացած են, հա։ Բարի պատասխան տուր։ Այդ ոնց է բանակցություն տարել, որ Ադրբեջանը եկել է նստել, ասում է անընդունելի եւ անիրատեսական պահանջ է դնում։ Հաջորդ հայտարարությունը, որ արել է պատգամավոր Սամվել Նիկոյանի հարցին պատասխան, այլևս գոնե շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուժ մոտեցումները, թողնելու է իր ցանկությունը ուժով լուծելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։
Հիմա եկել են ասում են, բախի չեք կանխել պատերազմը։ Այսինքն, իրանք ասում են, որ մենք պետք է գնայինք Ադրբեջանի անընդունելի եւ անիրատեսական պայմաններ ընդունեինք, մի հատ էլ ասում են հայրենիքի 70%-ը։ Մի հատ էլ ասում են պատերազմը ինչի չեք կանգնացրել։ Ադրբեջանը առաջին օրից ասել է պատերազմը կանգնելու գինը, ասել է հայկական կողմը թողասի են ամսաթիվը, որ օրը դուրս է գալու մեր տարածքներից իրանք ձևակերպումն է, եւ մենք կհամաձայնվենք պատերազմը կանգնացնել։ Ես էլ այդ մասին այս ամբիոնից ասել եմ սեպտեմբերի 27-ին, բայց ինչի չէին ասում կանգնացրեք, այսինքն իրանք ինչ են ասում, ասում են հայրենիքի 70%-ը տայիք եւ կանգնեցնեիք պատերազմը։ Իսկ այն ժամանակ, երբ որ հայրենիքի իրենց ասած 70%-ը կորսված ա եղել կամ 70%-ը, չէ, 70%-ի ավելի շատ մասը, պատերազմը կանգնացնել իրանք համարում են դավաճանություն։ Ու իրանք մեզ ասում են, բա ձեր ստացած ձայներից հետևություն չեք անում։ Մենք մեզ ստացած ձայներից հետևություն անում ենք։ Նախ շատ դիպուկ նշվեց երեք, մի բանա ընտրությունները դեկտեմբերին, երբ որ մարդիկ բոլորը վերադառնում են նոր տարի անելու համար, ուրիշ բանա ընտրությունները հունիսին։ Այդ 90,000 թիվը, որ ասում են, այդ 90,000 մարդու 90%-ը մեր ընտրողներն են։ Դուք եղել եք Մարտունի քաղաքում տեղի ունեցած մեր նախընտրական հանդիպմանը, որը կներեք Երևանի Հանրապետության հրապարակի չափ մարդ էր հավաքվել եւ ես նույնիսկ այդ հանրահավաքին բան է, այնքան անսպասելի էր, որ նույնիսկ չկարեցա նորմալ ելույթ ունենամ, որովհետեւ այնքան էմոցիոնալ էր, որ ես իսկականից, եթե նայեք, մի 5 րոպե ամբիոնին կանգնեցի, ինչ-որ բաներ ասացի, հետո բան արինք, հեռացանք։ Եթե այդ հունիսին չլներ, այդ 90,000 մարդու առնվազն 10%-ը էլի այդտեղ ներկա էր լինելու։ Բա դուք ձեր ստացած ձայներից հետևություն չեք անում։ Բա դուք ձեզ հարց չեք տալիս, ես ոնց է, ընդ որում ուշադրություն դարձեցիք, ոչ մեկ չասեց։ Ընտրությունները կեղծվել են, ոչ մեկ չասեց։ Ասին ժողովուրդը տեղյակ չի, ժողովուրդը, բայց ինչ եք վիճարկում սահմանադրական դատանում։ Բան էիք անում, դերասանություն էիք անում։ Մեկը չասեց, ես սպասում էի, էլի, մեկ կասի ընտրությունները կեղծված են։ Գիտեք ինչ են դիմե սահմանադրական դատան, որովհետև ես 2018 թվին ասել եմ, առաջին անգամ խորհրդարանական ընտրությունները չեն վիճարկվել արդյունքները, նայել են ասել են դիմենք, որ հանկարծ չասի չեն վիճարկվել արդյունքները։ Հետո խոսում է բանի մասին, ասում են երեխայի նման, ասում են հարվածը ստանում են բան տոկի հետ համեմատություն։ Բա դուք ձեր արած ստացած ձայներից մի հատ էլ հենց էլ խոսում են, չեն էլ ֆիքսում է, որ իրանք ստեղ չեն, իրանք չեն անցել խորհրդարան։ Այն սովետի ժամանակ, կներեք էլի ժողովուրդ, ես որոշել եմ, որ տենց այսօր սովետի ժամանակ հասկացություն կար առևտրի կետերում, դավեսկա։ Այդ գնից դուրս, որ մի բան էլ տալիս էին, սովետում կար ապրանքներ, որ դեֆիցիտ էր, կային ապրանքներ, որ չեն վաճառվում։ Բա ձեր ստացած ձայներից դուք հետևություն չեք արել։ Բա ինչքան եք փող ծախսել։ Բա այս մեր իշխանության մասին ինչ ասես ասել եք, ինչ ասես։ Էլ դա հիմա կանանց պաշտպանության շարժում է սկսվել։ Այս խմբակցության եւ ոչ միայն խմբակցության անդամ կանանց ասային ինչ ասես ասել են, ինչ ասես ամենավերջին բառերը։ Հետո եկել են ասում են, բա կանանց բան չեք պաշտպանում։
Ասում են նոյեմբերի 9-ի հայտարարությունից ոչ մեկ տեղյակ չի լինի։ Էլի նույն բաներն են կրկնում։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից շատերն են տեղյակ, այո, շատերը տեղյակ չեն եղել եւ շատերն են տեղյակ եղել։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, որ ես այո, այդ օրը կայացրել եմ որոշում եւ ինձ վրա են վերցրել պատասխանատվություն։ Եվ ինձ համար ամենամեծ շոկը նախընտրական քարոզարշավի ժամանակ այն էր, երբ որ մարդիկ հիմնականում կանայք իհարկե քարոզարշավի ժամանակ մոտենում էին ինձ եւ ինձ շնորհակալություն էին հայտնում, որ ես այդ թուղթը ստորագրել եմ։ Ես հասկանում եմ այդ թուղթը ինչ է։ Այո, եւ գործընկերներ կան, որ ներկա եմ, ասել եմ, ես չեմ հարցնում ոչ մեկիդ կարծիքը։ Ես այս որոշումը կայացնում եմ եւ իմ վրա են վերցնում այդ որոշման ամբողջ պատասխանատվությունը։ Որտեւ գալիս է պահեր, որ պետքա կայացնել որոշում։ Եվ պետք է կայացնել միանձնյա որոշում, այդ թվում ուրիշներին այդ որոշման պատասխանատվությունից պաշտպանելու համար։ Ես ինձ վրա եմ վերցրել ամբողջ պատասխանատվությունը եւ վերցնում եմ։ Հաջորդը էլի ասում են հոկտեմբերի 9-ին զինադադարի հնարավորություն եւ այլն։ Էլի ասում է ոչ մեկ, հա? Ներողություն, հոկտեմբերի 19-ին։ Ասում է ոչ մեկ տեղյակ չի եղել։ Այդ օրը ազգային անվտանգության խորհրդի նիստ է տեղի ունեցել։ Այդ օրը այդ թվում իրենց այստեղ նստած մարդիկ ներկա են եղել, ես իրանց հրավիրել եմ, ասել եմ, այն ժամանակ եմ ասել եմ, ես այսպիսի որոշում եմ կայացրել։ Ես չեմ հրավիրել ձեզ, որպեսզի դուք ինձ հետ կիսեք պատասխանատվությունը։ Ես ձեզ հրավիրել եմ, որպեսզի դուք տեղյակ լինեք, որ ես այդպիսի որոշում եմ կայացրել։ Բայց չի կայացել դա, ինչու էլի նույն պատճառով, որովհետև այն եղած պայմաններին ավելացել են հավելյալ պայմաններ։ Եվ դա կարող եմ ես ապացուցել, ուղղակի այն նյութը, որը ապացուցմանը, դա քննիչ հանձնաժողով կլինի, այդ նյութերը լրիվ կտրամադրենք, այդ նյութերը լրիվ կուսումնասիրվի։ Եվ իզուրը այդ ամեն ինչը նորից դրվում շրջանառության մեջ։ Հաջորդը, այստեղ քննարկման առարկա է դարձել, ինչքան հասկացա իմ հրապարակած մեր նահատակների զոհվածների թիվը։ Ես տեղյակ եմ, որ գլխավոր շտաբի պետի տեղակալը խմբակցությունների հետ հանդիպումներում այլ թիվ է ներկայացրել։ Նախ ես ուզում եմ ասել, որ շատ ցավալի է թեման, բայց ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն փաստի վրա, որ մենք որևէ թիվ թաքցնելու միտում չենք կարող ունենալ, որովհետև եթե մենք ասում ենք, հասկանալով, որ պետք է ասենք օրինակ 3777, այսօր իմ նախորդ ասած թվից փոփոխություն կա, որովհետև այս ընթացքում ԴՆԹ նույնականացումներ են եղել, եւ անտրամաբանական կլինի, որ մենք այս թիվը ասում ենք եւ չենք ասում, թաքցնում ենք 3800 ինչ-որ թիվ, բայց այնուամենայնիվ գլխավոր շտաբի պետի տեղակալը եթե այլ թիվը ասել, պարոն Կարապետյան, թող գա ինձ զեկուցի գրավոր իր ասած թիվը եւ հիմնավորի, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ պետքա հասկանանք ինչն է, բայց էլի ուզում եմ ասել, որ այս պահի դրությամբ մենք ունենք 3777, ես հրապարականում եմ այն թվերը, որոնք հաստատված են մահվան վկայականներով, այսինքն մահվան վկայականով հաստատված թիվը 3702 զինվորական, 75 քաղաքացիական, գտնվելու վայրը անհայտ համարվող անձանց թիվը 243։ Սա է մեր իրադրությունը եւ ցավալի իրադրությունը, բայց սրանք են արձանագրումները։ Հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, հետևյալն է, շատ խոսվեց նրա մասին, որ մենք անդադ կոչ ենք անում, որ այլընտրանքային խափանման միջոցներ կիրառվեն, բայց չեն կիրառվում, պարոն Վարդանյանն այդ հարցին ինստիտուցիոնալ մասով շատ լավ անդրադարձավ, բայց ես ուզում եմ բոլորիս տեղյակ պահել, որ այսօր Հայաստանի Հանրապետության պատմության մեջ Հայաստանի քրեակատարական հիմնարկներում ամենակիչ թվով կալանավորված անձը կա։
Այսինքն երբեք Հայաստանի պատմության մեջ այսքան քիչ մարդու նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց չի ընտրվել, որքան հիմա։ Հաջորդ ուղղությունը։ Տեսեք, խոսքա գնում մտահոգություններ են հայտնվում ժամկետային զինվորական ծառայությունը կառուցվածքը փոխելու մեր մտադրությունների մասին։ Բայց չի ասվում մի պարզ բան, որ 2018 թվականի դրությամբ արդեն մեր բանակի պայմանագրայինները ըստ էության եղել են բանակի կեսը։ Բանակի հանձնակազմի կեսը եղել է պայմանագրային։ Եվ այդտեղ եղել է շատ լուրջ խնդրեմ։ Մենք պայմանագրային ասելով էլի եմ կրկնում, ասել ենք տաքսու վարորդ, հովիվ, պատշար։ Մենք քեզ տալիս ենք ավտոմատ եւ սրանից հետո դու ամսվա մեջ 14 օր կլինես զինվոր։ Եվ այս համակարգը խնդրեմ առաջացրել։ Եվ մենք ասում ենք, այս համակարգը պետքա փոխել այնպես, որ պայմանագրային զինծառայողի պրոֆեսիոնալ զինծառայողի աշխատավարձը բարձրանա այնքան, որ ինքը 24 ժամ ամբողջ շաբաթ, ամբողջ տարի լինի զինվոր ծառայության մեջ եւ զբաղված լինի իր մարտական պատրաստականության բարձրացմամբ։ Հիմա բնականաբար հարց կընչի, բա 3 տարվա մեջ ինչու այդ ամենը չեք արել։ Մենք այդ գործընթացը վաղուց ենք սկսել։ 2019 թվականին ենք սկսել այդ գործընթացը, ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այդ գաղտնիության էլեմենտ պարունակող գործողություններ են, հո մենք ամեն ինչը չպիտի հրապարակենք։ Իմիջիայլոց այդ հաջորդ մեր խնդիրն է, որովհետև լրատվական դաշտից մենք չենք էլ նկատում, օրինակ Ադրբեջանում բանակի հետ կապված ցանկացած ինֆորմացիա գաղտնիացված է։ Միջադեպերի մասին, զոհերի մասին, վիրավորների մասին ամբողջը գաղտնիացված է։ Մեր մոտ այդպես չի եւ չեմ էլ կարծում, թե պետքա որ այդպես լինի։ Բայց ես ուզում եմ, որ մեր հանրությունը գնահատելիս այս փաստը հաշվի առնի։ Հաջորդ խնդիրը մեզ ասում են մեղադրում են սև սպիտակի բաժանելու մեջ։ Եվ ես ուզում եմ ասեմ, նախկին 10 տարում փոխվարչապետի պաշտոնը զբաղեցրած պարոն Գևորգյանը այստեղից հրապարակում է թվեր, որ օրինակ Հայաստանում կրթական աղքատությունը կազմում է 31% եւ Հայաստանում ըստ 2019 թվականի զեկուցագրի հետազոտության Հայաստանում մինչև 10 տարեկան դպրոցական տարիքի երեխաների 35%-ը չի տիրապետում ընթերցանության կանոններին։ Հայաստանում կրսեր դպրոցական տարիքի երեխաների 7%-ը չի ընդունվում դպրոց, այդ երեխաները դպրոցական կրթություն չեն ստանում։ Հայաստանում աշակերտների լայնամասշտաբ հետազոտության գնահատումները ցույց են տալիս, որ 30%-ը տարական դպրոցից հետո չի ստանում միջնակարգ կրթություն։ Սա 2019 թվականի հետազոտությունը։ Եվ Հայաստան խմբակցության падգամավորը, որը չգիտեմ, անհիշելի ժամանակներից եղել է փոխվարչապետ ամենաբարձր, այստեղից այդ հրապարակումը մեզ էլ ասում է դուք բաժանում եք սև սպիտակների, բայց դուք եք էս ի՞նչ է։ Բայց սև սպիտակի բաժանելը սա է։ Երբ որ դուք ձեր երեխեքը Լոնդոններում չգիտեմ որտեղ կրթություններ եք ստացել։ Իսկ այն մարդիկ, որոնք դուք ամբիոններից 1000 ներողություն ժեխ էիք անվանում, այդ մարդիկ դպրոց գնալու հնարավորություն չեն ունեցել, որտեվ սև են եղել։ Իսկ դուք սպիտակ։ Հիմա իրանք մեզ եկել են ասում են դուք սև սպիտակի եք բաժանում։ Եթե նույնիսկ մենք սև սպիտակի բաժանում ենք, մենք ուրիշ բան ենք ասում։ Ասում ենք չհամարձակվեք, այս մարդկանց վերաբերվեք որպես սևերի։ Եվ մենք հրավիրում ենք բոլորին, եկեք սպիտակացնենք դաշտը։ 500 մանկապարտեզ կառուցենք, 300 դպրոց, 1400 դպրոցում լաբորատորիա ստեղծենք, բարձրագույն ուսումնական կրթական համակարգը բարեփոխենք, լավացնենք։ Իրանք շարունակում են դավաճան, հողատու։ Կարծում եմ պարոն Կոնջորյանը շատ մատչելի ձևով
Բացատրեց ով ինչու եւ ինչպես է դավաճան եւ հողատու։ Մի հատ էլ ասում են, ինչ եք դավաճան ասում։ Բայց այնքան դավաճան եք ասել, այդ բառը արդեն շատ հանրամատչելի բառ եք դարձրել։ Բայց դուք այդքան հեշտությամբ օգտագործում եք այդ բառը, ինչի՞ չեք մտածում, որ ձեր նկատմամբ ընդ որում հիմնավոր կարա օգտագործվի։ Մենք առաջարկել ենք, ես կառավարության նիստում խմբակցությունը քաղաքացիական պայմանագրի հենց առաջին օրից առաջարկել է եկեք այդ դիսկուրսից դուրս գանք եւ զբաղվենք կոնկրետ գործով եւ կոնկրետ օրակարգով։ Այնուամենայնիվ ծրագրի մասին ըստ էության ծրագրի վերաբերյալ հնչել է մեկ առարկայական քննադատություն։ Այդ քննադատությունը վերաբերվում է ծրագրի հետևյալ հատվածին։ Իրավունքի գերակայությունը, օրենքի առաջ բոլոր մարդկանց հավասարությունը, հանցավորության, այդ թվում կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքարը ներքին անվտանգության ապահովման կարևոր գործոն են։ Այս նախադասությունը չի քննադատվել։ Հաջորդն է քննադատվել։ Անկախ եւ հանրային վստահություն վայելող դատական համակարգը արդյունավետ եւ որակյալ նախաքննությունը, հանրային վստահություն վայելող դատախազությունը, ժամանակակից շարժունակ ու արհեստավարժ ոստիկանությունը պիտի ապահովեն կառավարության ժողովրդից ստացած մանդատի իրագործումը։ Սա մեկնաբանվում է, որ կառավարությունն ասում է, որ պիտի դատական համակարգը ենթարկվի կառավարությանը։ Ոչ, դա չի նշանակում։ Ժողովուրդը քաղաքական իր կամքը երկրում արդարություն, օրինականություն, արդարադատություն հաստատելու արտահայտել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ կառավարությանը ձայն տալով։ Կառավարությունը արդարադատություն իրականացնելու մանդատ եւ լիազորություն չունի։ Բայց այն համակարգերը, որոնք ունեն, այս մարդկանց ուղերձը պետքա լսեն։ Եվ ոչ թե ես առիթ եմ ունեցել, ասում են դատական իշխանությունը անկախ է, այո, դատական իշխանությունը անկախ է, բայց Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ասում է Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եվ հետևաբար բոլոր իշխանությունները պետք է որևէ օրգանական կապ ունենան ժողովրդի հետ, չի կարող ժողովրդի հետ օրգանական կապ չունեցող որևէ իշխանություն լինի, դատական լինի, որևէ իշխանություն։ Եվ մենք ասում ենք ժողովուրդը քաղաքական ընտրության ժամանակ արտահայտել է օրենքի եւ իրավունքի դիկտատուրա, այո, հաստատելու իր կամքը։ Կառավարությունը դա անելու օրենսդրական լիազորություն չունի։ Հարգելի դատարաններ, հարգելի դատաիրավական համակարգ, դուք դա պետք է անեք, որովհետեւ մենք դա ոնց անենք։ Այո, եղեք անկախ, եղեք օրինական, բայց անկախ ինչ նպատակ իրագործելու համար։ Իհարկե, օրենքի եւ իրավունքի գերակայությունը հաստատելու, տվյալ դեպքում այո, օրենքի եւ իրավունքի դիկտատուրա հաստատելու։ Այո, ընտրովի արդարադատություն չիրականացնելու կամ ընտրովի չարտ արդարադատություն չիրականացնելու։ Եվ այս ընտրությունները ի վերջո նաև այս կոնտեքստն են ունեցել եւ ժողովուրդը նաև այդ հարցի, նաև ժողովուրդը իր քաղաքական կամքը արտահայտել է։ Եվ այո, բոլոր իրավապահ մարմինները պետք է այդ կամքի արտահայտողը դառնան Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ, օրենքներով սահմանված ձևերով։ Իսկ այս ձևակերպում նրա մասին է, որ կառավարությունը այդ լիազորությունը չունի։ Եվ այո, իհարկե, պետք է դատաիրավական համակարգի բարեփոխումների միջոցով մենք կարողանանք այդ խնդիրը լուծել։ Հարգելի գործընկերներ, ես այնուամենայնիվ ուզում եմ ավարտել հենց այնտեղից, ինչով սկսել եմ, եւ մեզ համար, այո, ակնհայտ է, որ մեր երկիրը այսօր կանգնած է լրջագույն մարտահրավերների առաջ, եւ այդ մարտահրավերները ներքին չեն, մենք չունենք ոչ մի ներքին մարտահրավեր, մեր բոլոր մարտահրավերները արտաքին են, եւ մենք պետք է կոնսոլիդացնենք մեր հանրությանը խաղաղության օրակարգի շուրջ, պետք է զարգացնենք այդ օրակարգը, պետք է կարողանանք պաշտպանել այդ օրակարգը, եւ այս օրակարգի տրամաբանությամբ պետք է ապահովենք Հայաստանի Հանրապետության կայուն զարգացումը,
Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգությունը եւ քաղաքացիների երջանկությունը։ Սա այն մանդատն է, որ ժողովուրդը տվել է մեզ եւ մենք այս մանդատը պետք է իրագործենք, պարտավոր ենք իրագործել։ Եվ ազգային ժողովի առաջին նստան շրջանն է այսօր ամփոփվում եւ ես ուզում եմ կրկնել եւ ավելի ճիշտ երկրորդել այն խոսքերը, որ այս ամբիոնից արել են ազգային ժողովի նախագահը, քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը եւ ինչի մասին ես խոսել եմ ոչ ազգային ժողովի ամբիոնից եւ ինչի մասին մենք խոսել ենք կառավարության ծրագրում։ Ատելության խոսքից, հարգանքը արժանապատվությունը նվաստացնող եւ վիրավորական խոսույթից զերծ միջավայրի ձևավորումը եւ այդ միջավայրի ձևավորման արդյունքում այդ միջավայրում Հայաստանի Հանրապետության զարգացման օրակարգը սպասարկելը, այդ օրակարգի շուրջ ազգային միասնություն ձևավորելը եւ լավագույն ներուժը մեր ժողովրդի ու պետության այս օրակարգի շուրջ համախմբելը մեզ համար կարևոր առաջնայնություն է եւ ես կրկին այս օրակարգի սպասարկման շուրջ ուզում եմ համագործակցության ձեռք մեկնել խորհրդարանական եւ արտախորհրդարանական բոլոր ուժերին եւ մենք պատրաստ ենք գործել ըստ այսը եւ մենք պատրաստ ենք լինել քաղաքական դաշտում, խորհրդարանում, կառավարությունում ամենուր համարժեք։ Մենք կլինենք համագործակցային այնտեղ, որտեղ կա համագործակցության հնարավորություն։ Մենք կլինենք համբերատար ծայրահեղ բոլոր այն կետերում, որտեղ չկա համագործակցության հնարավորություն, մենք կլինենք ծայրահեղ համբերատար սադրանքի միջավայրում եւ մթնոլորտում, բայց այնուամենայնիվ մենք չենք կարող թույլ տալ, որ որևէ մեկը փորձի ժողովրդի կողմից մեզ տրված մանդատը անարգել։ Դա պարզապես անթույլատրելի է եւ սա ժողովուրդը մեզ չի ների ուղակի։ Ես ուզում եմ հիշեցնել բոլորիս, թե ամենամեծ քննադատությունը որը մենք ստացել ենք նախընտրական քարոզարշավի ընթացքում, որն է եղել, մեզ անընդհատ մեղադրել են թավիշի մեջ, անընդհատ թավշայի մեջ, երբեմն անողնաշարություն դրսևորելու մեջ, ինչքանով է դա արդար, ինչքանով է անարդար, դա ուրիշ խնդիր է։ Այո, մենք պիտի ամեն ինչ անենք ձևավորել մի այնպիսի մթնոլորտ եւ միջավայր, որ այսպիսի հասկացությունները թավշա հասկացությունը աչք չծակի։ Բայց ցավոք այստեղ են դեպքներ, երբ որ դա մենք միայնակ անել չենք կարող։ Եվ հետեւաբար բոլորին հրավիրում ենք այսպիսի մթնոլորտ եւ միջավայր ձևավորելու եւ այս հարցում կցուցաբերենք մաքսիմալ պատրաստակամություն։ Ուզում եմ ելույթս ավարտել կրկին քաղաքացիական պայմանագիր խմբակցության բոլոր անդամներին շնորհակալության եւ գնահատանքի խոսքեր ասելով մենք իրար հետ այս ճանապարհը սկսել ենք մեր աչքի առաջ երազանք ունենալով եւ մենք չպետք է վախենանք գնալ այդ երազանքի հետևից եւ այդ երազանքը ազատ ուժեղ երջանիկ Հայաստանն է ազատ ուժեղ երջանիկ Արցախը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պարոն վարչապետ։ Հարգելի պատգամավորներ, այժմ քվեարկում ենք կառավարության ծրագիրը։ Ուզում եմ տեղեկացնել, որ կառավարության ծրագրի հավանություն տալու մասին հարցը ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 103 հոդվածի 3-րդ մասի համաձայն ընդունվում է պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Եվ այսպես քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրին հավանության տալու մասին ազգային
ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 70, դեմ 0, ձեռնպահ 0, որոշումն ընդունված է։ Հարգելի պատգամավորներ, ավարտվեց առաջին նստաշրջանի աշխատանքը։ Հիշեցնեմ, որ ազգային ժողովի երկրորդ նստաշրջանի առաջին նիստը տեղի կունենա սեպտեմբերի 13-ին։ Շնորհակալություն։